Շնորհակալ եմ, պարոն Վարդանյան, ես գիտեմ, որ դուք սիրում եք, որ ձեզ գովում են, ինչը նորմալ է, գուցե, ես էլ ակնհայտ է դա կարծում եմ, ես էլ գովեմ, ես շնորհավորում եմ ձեզ, ֆուտբոլային լեզվով ասած լավ քամբեք եք արել, որտեղ երևի այս դահլիճում ընդդիմադիրներից միակն եք, որ ավելի բարձր տեղ եք հավակնում։ Դուք չպատասխանեցիք կամ ինձ այդքան էլ գուցե հետաքրքիր չի, թող ընտրողները հետագայում որոշեն, արդյոք դուք մանրամասն ասացիք ինչի եք դուրս եկել, թե դուրս չեք եկել, բայց որպես ձեր ազգային ժողովի նախագահի տեխնացությանը, չէ, կարող է լավ էլ պարզաբանել եք, բայց որպես ձեր տեխնացության համար քվեարկողանց, ես կուզենամ իմանալ, ինչ պետք է լինի Հայաստանի Հանրապետությունում, որ դուք պաշտոնը ստանձնելուց հետո որոշեք լքել ազգային ժողովը։ Կարո՞ղ եք երկու պատճառ ասեք։ Պատճառ համար 1 իմ թիմի որոշում։ Եթե ուժեղ Հայաստան խմբակցությունը որոշում կկայացնի, որ ես պետք է մանդատս վայր դնեմ, ես այն կդնեմ, առանց որևէ վարկյամ վարանելու։ Եվ գտնում եմ, որ ուժեղ Հայաստան խմբակցության բոլոր պատգամավորների մոտ պետք է լինի դա որպես առաջնահերթություն։ Դա նաև կարգապահությունից է բխում։ Երկրորդը, ըստ իրավունքի, եթե լինեն ազգային ժողովի արտահերթ ընտրություններ, այդ ժամանակ մանդատը ինքնստինքյան կսպառվի։ Իդեպ, լեգիտիմության տեսանկյունից խնդիրների մասով չի բացառվում, որ 9-րդ գումարման ազգային ժողովը նման իրավիճակում հայտնվի։ Իդեպ, մի հատ հետաքրքիր հանգամանք նշենք, թվաբանության տեսանկյունից կարծես 105 պատգամավորից է բաղկացած 9-րդ գումարման ազգային ժողովը, մեկ է 6-րդ գումարման ազգային ժողովն էր 105-ից բաղկացած, բայց չեմ պնդում, հիշեք, ես թվերի հետ կապված նենց չի ամենալավ մասնագետ։ Կարծես իրավիճակները նկարագրեցի, պարոն Գաբրելյան, ինձ գովալու տեսանկյունից արդյոք դա սիրում եմ թե ոչ, քանի որ ես եւ դուք միմյանց ճանաչում ենք 2015, 16, 17 թվականներից անկեղծ կպատասխանեմ, եթե 10 տարի հետ գնանք, դիպուկ նկարագրեցիք ինձ։ 10 տարի առաջ ենք գնում, փոխվել ենք, առնվազն մի հետաքրքիր հանգամանք ասեմ, ես մինչև ազգային ժողովի 9-րդ գումարման նստաշրջանի, այսպես ասած, նիստերի մեկնարկը նայում էի 8-րդ գումարման ազգային ժողովի նիստերը, մազերը սև էին, կարծես իսկապես ավելի երիտասարդ էի, հիմա ոնց որ ոչ թե 5 տարի անց է, այլ 15։ Եվ ձեզ այն շատերը կարող են նաև հետևություններ անել, ինչի համար է տենց ստացվում։ Շատերը չեն ասի ինչի մի մասը ձեզանից, բայց ես գիտեմ դուք իմ հետ համակարծիք եք։ Ոչ բոլորս, մի մասը սպիտակել է, մի մասը ոչ, օրինակ պարոն Գաբրելյանը ակնհայտորեն չի սպիտակել, արձագանք։ Շատ լավ, երկու պատճառները հասկացանք, ֆիքսեցինք, ես հետագայում չեմ ուզի այդպես իրավիճակ լինի, բայց ինչևէ ֆիքսեցի։ Կներեք, լիազորությունների դադարեցումը կարող է լինի, սահմանադրությունն է նախատեսում։ Եթե օրինակ, չգիտեմ, պատգամավորին համատեղելի որևէ կարգավիճակ։ Չէ, ես մանդատը դնելն եմ ասում, իսկ ուզում եմ հասկանալ, աշխատավարձը կստանաք, որովհետև բավական բարձր աշխատավարձ եք ստանալու ու տնտեսական ակտիվությունը, եթե սենց պահպանվի, ինձ թվում է բոլորին համատարած պետք է էլի բարձրանա, ուզում եմ հասկանալ աշխատավարձը կստանաք, պարգևավճարը կստանաք, եթե ասեք ոչ, ինձ խնդրում եմ որպես իրավաբան ասեք, որտեղ հնչել են հայտարարություններ, ուզում եմ հասկանալ որ իրավական մեխանիզմով կարա օրենքով միայն այդ եկամուտը ունեցող մարդը հրաժարվի եւ ապրի եւ գործ չունենա, օրինակ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի հետ շնորհակալ։ Շնորհակալ եմ, մեր խմբակցության ղեկավարը իր դիրքորոշումը հայտնել։ Խմբակցության տեսանկյունից էլ է դիրքորոշումը հայտնել։ Աշխատավարձի վարձատրության տեսանկյունից մենք ունենք բացառություն իդեմս պարոն Կարապետյանին։ Միաժամանակ պարգևավճարների հետ կապված ունենք հստակ դիրքորոշում։ Անձնապես, անհատապես որևէ պատգամավոր պարգևավճար, եթե նույնիսկ ձևական առումով ստանալու է, այն բացառապես ուղղվելու է բարեգործության, կոնկրետ մեր հայրենակիցների խնդիրների լուծման, որն էլ լինելու է բացառիկ թափանցիկության տեսանկյունից, այսինքն թափանցիկության մի հատ նոր շեմ ենք ուզում նախատեսել։ Ցույց տանք դա։ Ցույց տանք։